Ողջույն ձեզ հարգելի հայրենակիցներ։ Միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները։ Նախ անցնող օրվա ընթացքում տեղի ունեցողը ռազմադաշտից։ Երեք ցավոք երեկոյան ուշ ժամին մարտերի ընթացքում հակառակորդին հաջողվեց գրավել Կուբատլուն և որոշ ուղղություններով առաջանալ։ Վաղը մենք ինտերակտիվ քարտեզով ավելի հստակ ցույց կտանք այդ տարածքները։ Այսօր վաղ առավոտյան, ինչպես եւ հայտնեց պաշտպանության բանակը, ադրբեջանական զինված ուժերը, որոնց հետ միացած են ահաբեկչական տարբեր կազմակերպություններ, ինչպես նաեւ այլ պետությունների զինված ուժերի ստորաբաժանումներ, հարավ արևելյան ուղությամբ լայնամասշտաբ հարձակում ձեռնարկեցին մի քանի ուղություններով։ Միաժամանակ հրետակոծելով և ռմբակոծելով Արցախի քաղաքները։ Կա արդեն պաշտոնական հաղորդագրություն քաղաքացիական անձանց մասին։ Ողջ օրվա ընթացքում այդ հրուսակախմբերին չի հաջողվել ճեղքել ռազմաճակատը, կոնկրետ տվյալ բնագիծը, չնայած որոշ տեղերում թվացյալ հաջողություն են ունեցել, բայց մեր ստորաբաժանումներին հաջողվել է հակագրոհով հետ վերցնել և վերականգնել առաջնագիծը։ Նույն ժամանակ նախկինում նշված Հադրութից հյուսիս գտնվող գյուղերի անտառների հատվածում շարունակվել են դիվերսիոն խմբերի փնտրման և ջախջախման գործողությունները։ Որոշ դիվերսիոն խմբեր նույնիսկ թողնելով մեքենաներ փախել են, բայց մի քանի գյուղերում մարտերը շարունակվում են։ Շեխեր, Ջիվանիկ, Ազդող և հարակից այլ գյուղերում որոնողական և ջախջախման գործընթացները այս ուղղությամբ շարունակվում են։ Այո, իմ հարգելի ժողովուրդ, հակառակորդը որոշ տեղերում ունեցավ հաջողություն։ Այո, նրանք մոտեցել են Սյունիքի դարպասներին, բայց իրավիճակը ծայրահեղ չէ։ Ես հավատում եմ հայ զինվորի բազկին, ես հավատում եմ հայ զինվորի խելքին, հմտությանը, տոկունությանը։ Հայ զինվորը այսօր էլ, երեկ էլ, նույնիսկ եթե ինչ-որ տեղ նահանջել է, շատ տեղերում էլ փախուստի է մատնել աշխարհի առաջատար բանակների հատուկ ջոգատայիններին, և սա կրկնվում է գրեթե ամեն օր։ Հաճախ մենք, այո, նահանջում ենք, որովհետև մարդկանց կյանքն ավելի թանկ է, նոր բնակեցեր ենք զբաղեցնում, բայց դա ճակատագրական չի, վիճակը ծանր է, մարտերը դաժան, պատերազմը սաստիկ, բայց անելանելի չէ։ Մենք բոլորս միասին, այսօր հայ գեներալը շատ հաճախ ավտոմատը ձեռքին կռվում է, հայ գեներալը հակատանկային միջոցը ձեռքին տանկ է խոցում, կանգնած է զինվորի կողքին, կանգնած է կամավորականի կողքին, և ես վստահ եմ, որ մենք հաղթելու ենք։ Մենք այսպիսի օրեր շատ ենք տեսել մեր պատմության ընթացքում, շատ ենք կանգնել նման ճակատագրական պահի առաջ, բայց ես վստահ եմ, որ մենք հաղթելու ենք, որովհետև այլ ընտրանք չունենք, սա մեր գոյության կռիվն է։ Այժմ, մինչև հարցերին անդրադառնալը, խոսքը տրամադրեմ գործընկերոջս, որից հետո կանդրադառնամ մեր հարցերին։ Խնդրեմ, պարոն Խոխմանդարար։ Շնորհակալություն, սիրելի քաղաքացիներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր այն քաղաքացիներին և Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցներին, որոնք պատերազմի առաջին օրվանից ինքնաբուխ կազմակերպեցին հումանիտար ուղեբեռերի կազմակերպում և փոխանցում, և այս մասով կան մի քանի պարզաբանումներ, մի քանի շեշտադրումներ պետք է անեմ, որը մասնավորապես ուղղված է մեր Սփյուռքում բնակվող հայրենակիցներին, որոնք իրենց ավանդն են ներդրում և ուղարկում են ուղեբեռներ, հումանիտար բեռներ են ուղարկում ինտենսիվ կերպով Հայաստան, և ես ուզում եմ մի քանի տողով ներկայացնել, թե ինչպես է կազմակերպվում այդ բեռների ընդունումը և բացթողումը։ Նախ և առաջ, ցանկացած բեռ, որը որ մտնում է Հայաստան, հանձնվում է հօգուտ պետության, և կամ և այնի անունով ստացված բեռները, նախ և առաջ մենք տանում ենք այն պահեստ և տեսակավորում ենք և առանձնացնում ենք բեռները ըստ նշանակության։ Այդ բեռների մեջ շատ հաճախ պատահում են առողջապահական նշանակության բեռներ, պաշտպանության նշանակության բեռներ և նաև սնունդ կամ հագուստ։ Այդ սնունդ և հագուստը առանձնացվում է, և մենք ուղարկում ենք Արցախ, որը մեզ համար առաջնահերթություն է, առաջնագիծ,
եւ նաեւ Արցախում բնակվող ապաստաններում գտնվող մեր քաղաքացիներին, ինչպես նաեւ այդ սննդի եւ հագուստի ինչ որ մի մաս նաեւ բաժին է հասնում Հայաստանում Արցախից ժամանակավոր ժամանած մեր քաղաքացիներին եւ մեր հայրենակիցներին։ Սա է հիմնական առաջնահերթությունը եւ մենք ուզում եմ նշել, որ չենք կարող այն բեռը, երբեմն լինում են բեռներ, երբ հայրենակիցը մեր, հա, ուղարկում է որոշակի հասցեատիրոջ եւ այդ բեռը ստանալուն պես մենք չենք կարող այդ բեռը հետ փոխանցել ֆիզիկական կամ իրավաբանական անձած։ Այդպիսի միջոցառումները, եթե կա հստակ հասցե, որտեղ որ պետք է մենք այդ բեռը ուղենք, դա պետք է կազմակերպենք համայնքների միջոցով, այսինքն համայնքը մեզ նախապես պետք է տեղյակ պահի, որ ինքը ունի X քանակի սննդի կարիք եւ այդ սնունդը այն պահեստից մենք կարող ենք տրամադրել տվյալ համայնքին։ Եվ ուզում եմ նշել, որ ամբողջ բեռը փաստաթղթավորված է, ընդունում եւ հանձնումը կատարվում է հանձնման եւ ընդունման ակտերով, եւ այդ ամենը վերահսկելի է եւ մենք ունենք այդ բոլորի հաշվետվությունը։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ կոչ անել մեր հայրենակիցներին, մասնավորապես Սփյուռքում, Սփյուռքի մեր հայրենակիցներին, որոնք որ շարունակում են իրենց օգնությունը տրամադրել Հայաստանին, հավատալ եւ վստահել պետական մարմիններին, եւ պետական մարմինները իրենք ուղղորդում են բեռները ըստ հասցեների եւ ըստ նշանակության։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այո, հարգելիները, շատ հաճախ մեզ են դիմում տարբեր նախաձեռնություններով եւ մենք միշտ կոչ ենք անում, խնդրում ենք, որ ավելի համակարգված կատարելու համար եւ մեր միջոցները չփոշիացնելու համար, շատ հաճախ նույն բանը չկրկնելու համար, ինչ որ բեռներ, ինչ որ նյութեր կրկնակի եւ բազմակի ձեռք բերելու եւ ինչ որ նյութեր ավելի սակավ ունենալու, չունենալու պատճառով ամեն ինչ իրականացնել համակարգված այնի միջոցով։ Այժմ անդրադառնանք հարցերին։ Այսօր ունենք մի քանի հարցեր։ Պարոն Հովանեսյան, Ալիևն այսօր սպառնաց ասելով, եթե դրսից մեր դեմ ագրեսիա լինի, նրանք կտեսնեն այդ F-16-երը։ Եվ կրկին հերկես թուրքական F-16-երի կիրառությունը հայկական կողմի դեմ հակառակը փաստող ինչպիսի ապացույցների է տիրապետում հայկական կողմը։ Այս խոսքին կարելի է ընդհանրապես որևէ բան չարձագանքել, բացի մեկ նյութից։ 3 ամերիկյան ուրեմն հրատարակությունների բլոգներից մեկը, կարծեմ, հրապարակեց ամերիկյան արբանյակային լուսանկարներ, որտեղ երևում էին Ադրբեջանի օդանավակայանում կայանված թուրքական F-16-ը։ Սա լիովին բավարար է։ Բայց մենք շատ լավ ունենք ապացույցներ եւ տիրապետում ենք տեղեկություններին, թե ինչպես են F-16-երը կոնկրետ կիրառվել, կոնկրետ զենքեր կիրառել, գերճշգրիտ հրթիռներ, այդ թվում կոնկրետ առանձին մարտական խնդիրներ լուծող հրթիռներ։ Այնպես որ ապացույցների կարիք չկա, ինչ մնում է սպառնալիքին, մենք Ադրբեջանի սպառնալիքներից չենք զարմանում եւ չենք վախենում։ Ադրբեջանի սպառնալիքները տեսնում ենք արդեն մոտ 1 ամիս եւ գործողություններն ենք տեսնում։ Համացանցում տարածվել է ընդհանրել հայախոս ադրբեջանցու գերի վերցնելու մասին տեսանյութ, կարող եք հաստատել տեղեկությունը։ Ես անցած նման տեղեկություն չունեմ եւ ընդհանրապես մեր մոտ եղած գերիների ինքնությամբ չեմ զբաղվում, դրա համար կան հատուկ ծառայություններ, հատուկ մարմիններ, եթե անհրաժեշտություն գտնենք նրանց, ուրեմն մանրամասն ներկայանալ, կներկայացնենք։ Կա ռուսերեն հարց Արմինֆոյից։ Сегодня Государственный комитет Азербайджана по делам пленных и военнопленных выступил с заявлением, в котором отметил, что они предложили армянской стороне обменяться телами военнопленными и гражданскими лицами, однако до сих пор не получили ответа от армянской стороны. Хотелось бы узнать, какова реальная ситуация по этому вопросу. Харгелинерес, эсаменча, цицагеликлер, եթե այդքան դժվար ու դաժան չլիներ. Ուրեմն 3 մայրաքաղաքներում փորձեցին հաստատել հրադադար։ 3 մայրաքաղաքներից հրադադար չհաստատելու փորձերից հետո շատ հստակ գնահատականներ են հնչել, ինչև այդ պայմանավորվածություններից հետո։
Եվ հաստիական նշել են, ով չի ուզում հաստատել եւ ով է խախտում։ Էնպես որ այստեղ ավելացնելու բան չունեմ, չեմ էլ կարծում որ մեր դաշտում արժի այս հարցը քննարկել, որովհետեւ աշխարհին է հայտնի, թե ով է պահպանում, ով չի պահպանում։ Որ ուղղություններով է հակառակորդը ներկայությամբ ակտիվ վերախմբավորումներ անում, այդ թվում զրահտեխնիկայի տեղափոխում մի տեղից մյուսը, այլ կերպ մեր հետախուզությունը հետևում է եւ ինչքանով է կարողանում գուշակել նրանց հետագա գործողությունները։ Բնականաբար չեմ խնդրում ասել ինչպես եւ ոնց։ Երկրորդ հայկական արտադրության ածները ինչ մասնաբաժին ունեն կամ մասնակցություն այս պատերազմում, երեք պաշտոնական տեսանյութ հրապարակվեց հարավային ածների մասով։ Մեր ածների մասով այո պաշտոնապես հայտարարվեց, նրանց կիրառությունը քանակապես մեծ չէ ցավոք, բայց իրենք ունեն իրենց դերակատարությունը եւ հայկական միտքը այս ուղությամբ շարունակում է աշխատել։ Նորանոր կիրառությունների ապացույցների անհրաժեշտություն, եթե գտնենք, մենք կներկայացնենք։ Ինչ վերաբերվում է որ ուղություններով, ես չեմ կարող ներկայացնել, հարցը տալիս եք եւ միայն ժամանակ նշում եք, չեք խնդրում ասել ոնց եւ ինչպես, տարբեր կերպ։ Հետախուզությունը հետևում է ռադիոտեխնիկական հետախուզության միջոցներով եւ այլ հետախուզության միջոցներով։ Այո, տիրապետում ենք, գիտենք հակառակորդի մտահոգությունները, ուղղությունները, ռազմական միտքը տեղում է, ռազմական ղեկավարությունը փայլուն տիրապետում է իրավիճակին, եւ ինչքան էլ որ որոշ տեղերում նելի եմ նշում, ստիպված ենք լինում օրինակ նահանջել, վերախմբավորել, որոշ դիրքեր զիջել, շատ հաճախ գերակայող ուժերի ազդեցության տակ, ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու 8-ից 10 անգամ, 10-ից 12 անգամ որոշ տեղերում ուժեր են, ավել ուժեր են կանգնած մեր զորքերի դիմաց։ Եվ մեր զորավարական, մեր հրամանատարական մտքի փայլուն, ուրեմն արգասիքները, պլանավորումը, մտահղացումը, հետախուզական տվյալները եւ այլն շատ հստակ տիրապետում են իրավիճակին, բայց շատ հաճախ ուղղակի այդ երակայող ուժերի ազդեցության տակ մինչև վերջին մարտը պայքարելու իմաստ չենք տեսնում։ Դրա համար որոշ տեղերում վերախմբավորումներ են կատարվում։ Սա է հիմնական խնդիրը։ Մնացած առումով հրամանատարությունը տիրապետումը, հրամանատարությունը վճռական է, հրամանատարությունը արի է, քաջի եւ գործողություններին տիրապետում է մինչեւ վերջ։ Ես ասացի, բազում անգամներ մեր հրամանատարները զինվորների, շարքային զինվորների կողքին կանգնած են մինչեւ վերջին գրոհը, մինչեւ վերջին ուրեմն հարձակման հետմղումը եւ զրահտեխնիկայի խոցումը։ Նման դեպքերը հարյուրավոր են ուղակի։ Հաջորդ հարցը՝ Մեգանյուս լրատվական։ Արդյոք կազմակերպվում է Արցախ պատերազմի մեկնած ծառայողների հերթափոխ եւ եթե այո, ապա ինչ կարգ է գործում։ Հարգելիներս, սա ռազմական գաղտնիք է։ Հերթափոխերը իրականացվում են ըստ ժամանակացույցի, պլանավորման, մարտական պատրաստության փուլերի եւ ըստ կարեւորության, ըստ ուղղությունների։ Հիմա ես հասկանում եմ, դու կարող եք ունենալ ծանոթ բարեկամ, հարազատ, ով ում ես հարցը հետա քրքրում է, բայց բերեք նման հարցերը չբերենք, ուրեմն բրիֆինգների եւ քննարկման առարկա դարձնենք։ Զորահավաքը ընդանում է բնականոն հունով։ Նոր ձևավորվող ստորաբաժանումները անցնում են համապատասխան մարտական պատրաստություն, ներդաշնակման փուլ, որից հետո ստանձնում են մարտական հերթապահություն։ Եվ քանի որ որոշ տեղերում վիճակը լինում է դժվար, ծանր, դժվար մարտեր են ընթանում, ինչ որ տեղերում է հերթափոխը չի կարող կատարվել։ Ինչ որ տեղերում, որտեղ համապատասխան հանգիստ է, հարձակումները շատ չեն, հերթափոխները ընթանում են բնականոն հունով։ Բացի դրանից, առավել մարտունակ ստորաբաժանումները, առավել պատրաստված, հաճախ փորձված, որոշ մարտական գործողություններով արդեն անցած ստորաբաժանումները հանվում են, վերախմբավորվում են, տարվում են ավելի կարևոր ուղություններ։ Սա բնական պրոցես է պատերազմի ընթացքում։ Պատերազմի ժամանակ գործում է ռազմական գիտությունը եւ հաճախ ժողովրդական ընկալմամբ, ժողովրդական պատկերացումներով կամ, չգիտեմ, էմոցիոնալ պատկերացումներով պատերազմ չեն վարում հարգելիներս։ Կարծես մեկ հարց էլ եկավ։ Չէ, այլևս հարցեր չունենք։ Այսքանը, իմ հարգելի ժողովուրդ, վստահ եղեք հայ զինվորի բազմին, հաղթելու ենք։